Ահա եւ եկավ տարվա այս գեղեցիկ գույներով զարդարված եղանակը, աշունը։ Տերևները դանդաղ խշալով իջնում են ներքև եւ ոսկեգույն գրոկ փռում մեր ոտքերի տակ։ Անցան տաք եւ արևոտ օրերը, սակայն հաջորդեց էլ ավելի գունեղ եւ մրգերով հարուստ տարվա այս եղանակը։ Գեղեցիկ եղանակի ներքո սիրահարների մոտ նոր պատմություն է սկսվում։ Աշուն, ինչ գեղեցիկ ես, ինչ հրաշք, ողողված ծիածանի վառ գույներով։ Յուրաքանչյուր եղանակ ունի իր հրապույրը, ունի իր գույները, ունի իր սիրելի կողմերը, և գարունը, և ամառը, և աշունը, և ձմեռը։ Ցանկացած պահի, եթե իհարկե ներքին հոգևոր տրամադրվածություն կա, տեսնել ասենք աշխարհ ավելի պայծառ գույներով, ավելի հստակ, ավելի բարձր, լինում են իհարկե պահեր, հատկապես աշնանը, դե յուրաքանչյուր մարդու մոտ էլ աշունը որոշակիորեն, ասենք, մելամաղ ձոտ, թաղ ձոտ տրամադրություններ առաջացնում է։ Մենք բացառություն չենք, մենք էլ Աստծո արարածներ ենք, և մենք էլ տրամադրության ենթակա մարդիկ ենք։ Համենայն դեպս, պետք է բոլոր դեպքերում փնտրել լավը, փնտրել գեղեցիկը, վեհը, այն, ինչը ապրեցնում է, ինչը ոգեշնչում է, ինչը կենսական ուժերը ներարկում մարդու մեջ։ Աշունը այդ տեսակետից հավանաբար ամենահզոր տարվա եղանակներից մեկն է, մանավանդ երբ պիրքարատ է լինում, երբ ասենք զգում ես, որ ասենք հատկապես հողի աշխատավորը, պերքու բարիք հասցնողը գոհ է զգում իրեն, իրեն լավ է զգում, դու ինքդ էլ արդեն զգում, նրանց տրամադրությունը քեզ էլ է փոխանցվում։ Ես մի հորդոր ունեմ մեր ճավախքի ազգաբնակչությանը, իսկ ինչու բերքի տոնչ անցկացնել աշնանը, երբ ամեն ինչ հավաքված կլինի, երբ իրենց ողջ տարվա աշխատանքի արդյունքը արդեն տեսած կտեսնեն շոշափելի օրեն ակնհայտ կերպով կերևա, կազմակերպել այդպիսի տոներ, բերքի տոն, գոհություն հայտնելով Աստծուն, որ տվեց այդ ամենը իրենց, և դա գեղեցիկ տոնախմբություն կարելի է անել, տրադիցիոն, ինչպես ասենք շատ ու շատ երկրներում են անում, տվյալ դեպքում ասենք Միացյալ Նահանգներում, Եվրոպայում էլ կա։ Անձամբ ես շատ եմ սիրում աշունը, և իհարկե մեր ժողովրդի մեջ աշունը առաջ երթին ասոցացվում է Տերյանի հետ։ Ընդ որում իհարկե տերյանական աշունը, որ թաղծոտ է, այնուամենայնիվ երկար ժամանակ տերյանական աշունը ընկալվում էր որպես թաղծի, վհատության, տրտմության սիմվոլ։ Մինչդեռ տերյանական աշնան մեջ էլ այդ պայծառ լուսավոր թաղից կա, եթե կա էլ, եթե կա այդ թաղից, ապա պայծառ է և լուսավոր, մռայլ և անհուսության մատնող թաղից չէ դա։ Դա ավելի շատ քնքշակին սիրո, ներքին մեղմ հաշտության տրամադրություն, ներքին հոգևոր ապրում է, որ շատ լիրիկական է։ Գուցե ես մի բանաստեղծություն ասեմ Տերյանից, ոսկե հանդերձ եկար և մի կասկող, տխուրացյա աշուն, սիրած աշուն, տերևների դանդաղ թափվող ոսկով, մետաքսներով քնքշաշրշուն, նայվազներով խորին եկար, ներող, եկար գրգին գերող խորհրդավոր, եկար հուշիկ, անչար, ավաղներով, օրորներով, ամենօրոր, քո արևին հատնող և քո երկին, երկին, և շրշունիդ փափուկ, և բեգումիդ ողջույն,
Ո հարազատ, սիրած, եկար կրկին իմ քնքշագին աշուն։